Չնայած դիմակը թաքցնում է, բայց շպիտը նրա դեմքից չի իջնում։ Կատարվել է մանկության երազանքը։ Կլինիկական օրդինատոր Վահրամ Գաբրիելյանը բժշկական համազգեստը հակին մտնում է վիրահատարան։ Բարի ձեզ, ո՞նց ես։ Շնչենք մի քիչ, այս թթվածին ա մաքուր, լավ։ Արցախից տենց ալիք կար, որը ցույց էր տալիս պլաստիկ վիրահատություններ, ու ես տենց երևի 3-4 տարեկան եմ եղել այդ ժամանակ, մինչև հիմա հիշում եմ, թե ինչ հետաքրքրությամբ էի նայում ամբողջ օրը։ Այսպես սկսվեց դեպի բժշկի բարդ ու պատասխանատու մասնագիտություն տանող ուղին։ Բայց մամաս այդքան էլ կողմ չէր, որ բժիշկ դառնայի։ Իմ համար պլանավորում էին, որ ես պետքա գնամ կոնսերվատորիա, պետքա ավարտեմ կոնսերվատորիան, դառնամ պրոֆեսիոնալ երգիչ։ Սկզբից պլաստիկ վիրաբույժ, հետո գինեկոլոգ։ Նեղ մասնագիտական ընտրությունը դժվար էր։ Վահրամի մտքում ամեն ինչ հստակ պարզվեց, երբ առաջին անգամ գործ ունեցավ երեխաների հետ։ Երբեք չեմ փոշմանել, մի հատ զանգ, մի հատ հիվանդի կողմից շնորհակալություն, դու ասում ես, չէ, շատ լավ է, որ դու ընդունվել ես բժշկական, ավարտում ես բժշկական։ Երևանի պետական բժշկական համալսարանում ստացած տեսական գիտելիքները գործնական դարձնելու համար դեռ ուսանող տարիներին Վահրամը սկսեց աշխատել շտաբ բուժօգնության ծառայությունում։ Սկզբում որպես բուժակ, հետո բժիշկ։ Իսկ երբ երկրում գլուխ բարձրացրեց կորոնավիրուսը, աշխատանքի անցավ նաև ինֆեկցիոն հիվանդանոցում։ Սեպտեմբերի 27-ին սկսվեց Արցախյան պատերազմը։ Վահրամը շտապեց մեկնել Արցախ։ Ես առաջի բանը, որ մտածել եմ, շտապօգնություն հաստատ ուղարկելու եմ։ Հնարավոր չէ շտապօգնության բժիշկներին չուղարկեն, բայց ամսի 28-ին գնացի աշխատանքի, որ սպասում եմ, որ հեսա ինձ ենթակայանի վարիչը կանչի, ասի դու էլ, եթե ուզում ես, պատրաստվի, որ գնաս։ Ու ձենձուն չկա, ես գնացել եմ, ասում եմ, բա ես չեմ գնում։ Ու ինձ ասում են, չէ, շատ վրդովված, ասում եմ, ոնց թե, ես չեմ գնում, խեն մնացածը գնում, ես չէ, ու հետո իմ համար ավելի սենց մի քիչ ցավացնող էր ըմբաստը, մեր ռեանիմատոլոգ աղջիկներից մեկին ուղարկեցին ինձ, չէ, այդ արդեն չեղավ։ Երիտասարդ բժշկի պայքարն ու ընդվզումը տվեցին իրենց արդյունքը, սեպտեմբերի 29-ին նա արդեն Արցախի ճանապարհին էր։ Գնալուցս ընդհանրապես չեմ պատկերացրել իրականում, որ ամեն ինչ այդքան լուրջ է, դե ես մտածում էի ապրիլյան պատերազմի նման, կարճ կտևի, հասանք Ստեփանակերտ ու հենց առաջի օրվա այդ մեր կանգնել այդ հիվանդանոցի դիմաց ու երբ որ սկսեցին գոռալ արագացրեք, իջեք, բան գնացեք հիվանդանոցին, ներս իջեք բունկերներ, մի քանի ATS-ը վերևում պտտվում, ես հետո հասկացա, որ այդտեղ կարաս ամեն վարկյան պրոստը չլինես։ Ծանր ու դաժան 40 օր, անվերջանալի թվացող ճանապարհներ ու պատասխանատվության անբացատրելի մեծ զգացում։ Որը անունը Արարատ, իր մաշկային ծածկույթի 100%-ը այրված էր ֆոսֆորային այդ ռումբերից, ու ինձ ասացին, որ ինքը ծայրահեղ ծանր է, ես ասում եմ, տվեք ինձ, ես կտանեմ իրան Երևան, եթե ինքը պետք է 1% շանս ունենա, որ ինքը հասնելու է Երևան ու այնտեղ ինչ-որ մի հրաշքով փրկվի, ես այդ 1%-ը վերցնում իմ վրա, տվեք, ես կտանեմ։ Ցավոք սրտի ինքը չապրեց։ Մինչև պատերազմը Վահրամը մտադրություն ուներ մեկնել արտերկիր, ոչ միայն սովորելու, այլ նաև մշտական բնակություն հաստատելու, բայց այս պատերազմը նրա մտքերը տակնու վրա արեց։ Այն լավ սերունդը, որը որ կար, որը որ պետքա երկիր զարգացներ ու հետագայում ինչ-որ լուրջ փոփոխություններ լինեին, այդ սերունդը չկա։ Մտածում եմ, ես եթե նույնիսկ իրանց չափ չկամ, ավելի լավ է ես մնամ այս երկրում, այս երկիրը զարգացնեմ, ու մտածում ես, որ պարտադիր չի ինչ-որ գլոբալ բան փոխես, ուղղակի քո գործը լավ անես, ու եթե քո գործը լավ անես, ինչ-որ մի բան կփոխվի ուրեմն։